ողջունում եմ մեր համագումարի պատվիրակներին եւ մանավանդ հյուրերին։ Կարող է դուք մի փոքր զարմացաք, որ հյուրերին նույնպես տրվում էին քվեաթերթիկներ։ Ասեմ գաղտնիքը որն է։ Մեր ողջ գործունեության ընթացքում մանավանդ բացառիկ ժողովրդավարության գաղափարին հասնելիս մենք հասկացանք, որ մեծագույն շարիքը խտրականությունն է։ Եվ եթե դու հյուրեր ես հրավիրում, հյուրերը պետք է նույնիսկ ավելի իրավունք ունենան դու։ Հետևաբար այսօր մենք մեր հյուրերին հետևեցինք քվեաթերթիկներ եւ նրանք 1000 կերպով կարող են քվեարկել։ Իդեպ 1991 թվականին միայն ԱԻՄ-ը չքվեարկեց անկախության օգտին։ Անկախությունը հանրաքվեի համար պայքարում էր ԱԻՄ-ը, հետո մյուսներին հասանելի դարձրեց գաղափարը, բայց քվեարկեցինք բոլորով։ Երբեմն մի չգիտեմ ինչ անունտան, բայց դուք հասկանաք ում մասին է խոսքը։ Ասում է, ես այսքան ձայն եմ ստացել 600,000 ձայն եւ այլն, ես ասում եմ փոքրիկս, ես ստացել եմ 2,400,000 ձայն։ Բայց երբեք դա չեմ վկայակոչում։ Վկայակոչիր քո գործերը ճշմարտացիները։ Այսօր հետաքրքիր պատահականությամբ մենք դա հատուկ չենք ծրագրել, այնպես ստացվեց, որ մենք Հարության տոնից առաջ հանդիպեցինք իրար եւ դա մեզ տրամադրեց, քանի որ մեր շարքերում կան ավանդական հայկական կանոններով ապրող մարդիկ, ինչքան հնարավոր է սերտ ժամանակում իրականացնել, որպես նրանք ովքեր ուզում են գնալ հոգևոր միջոցառումներին, նրանք այդ գործում հասցնեն։ Բայց մի հետաքրքիր բան կա։ Գիտեք, երբեմն թվերն ասում եմ ու ինքս սարսակում եմ։ Մոտ 60 տարի առաջ Էջմիածին մի պատարագի ժամանակ ես լսեցի մի հոգևորականի խոսքեր քարոզի ժամանակ, որը մինչև այսօր տպավորված է։ Ասում էր, Հարության տոնը ամենից շատ մեզ հայերիս է հարազատ, որովհետև մենք ենք, որ կանգնել ենք ծանր փորձության առաջ, լինել չլինելու խնդրի առաջ։ Եվ հետո հարություն ենք արել եւ դեռ պիտի հարություն առնենք։ Ես ուզում եմ մի փոքր շեղվելով քաղաքական սպասումների տրամադրությունից մի հետաքրքիր բացահայտման մասին դες ներկայացնել։ Տարիներ առաջ մասնակցել եմ կամ նախաձեռնել եմ հարություն անունով կոչվում էր Գիտա հանրամատչելիքին։ Եվ այն ժամանակ բացահայտել, որ սա ասում է նրանց համար, ովքեր նախաքրիստոնեական ժամանակների շատ են եղել։ Բացահայտել, որ հարություն բառի մեջ կա արմատը։ Այսինքն Քրիստոս արյավ ասելիս մենք ասում ենք Քրիստոս դարձավ արայի նման։ Հարություն առավ։ Իսկ այս երկու օրերին համագումարի նախապատրաստվելիս հանկարծ նկատեցի, տեսեք, մենք ասում ենք այս ինչ մարդը չկամ է, չտեսել, չեմ ժխտողականն է։ Չարն էլ չար բառը, ըստ էության նշանակում է արին մերժող։ Շատ խորհրդանշական է տեսաբար հայերիս համար։ Ուղղակի, քանի որ հայտնության հավասար բան էր, կարգավորեցի նշել։ Ես շատ ուրախ եմ, որ այսօր այստեղ ներկա են 1990 թվականին անկախության հռչակագիր ընդունած պատգամավորներ, դա մեզ համար մեծ պատիվ է։ Ուրախ եմ, որ այսօր այստեղ են մարդիկ, եկան նրանց ժառանգները, ովքեր որ անմիջականորեն մասնակցել են։ Դուք գիտեք, որ ԱԻՄ-ը ստեղծել է ժամանակին Սյունիքի աշխարհազոր, այդ կառույցը զբաղվում էր հաստատականների բնակեցումով։ Երկու խոսքով պիտի ասեմ, բոլոր ֆիդայիներ, կռվողներ, ինչ որտեղ որ դնում են պատրաստի կամ բնակավայր, կամ գոնե զորանոց։ ԱԻՄ-ականները այդ անապատակցած վայրերում գնում էին ընդհանուր լվացարան տեղադրելու մտահոգություն ունենալով։ Այդ չեմ խոսում բաղնիկ եւ այլն եւ այլն։ Այսինքն զինվորները այնտեղ միայն զինվոր չէին, նրանք ամեն ինչ էին, դրա համար մենք կոչում էինք աշխարհազորային։ Նրանցից 43-ը զբաղվեցին եւ ես այսօր ուրախ եմ, որ մեր համագումարին մասնակցում են եւ այդ աշխատանքներին մասնակցած մարդիկ եւ նրանց ժառանգները։ Ինձ համար շատ ցանկալի կլիներ, որ այստեղ լինեին ԱԻՄ-ի 5 հիմնադիրներից 4-ը։ 4-րդը այստեղ է, Մովսես Գորգիսյանը հիմա մեզ ոչ միայն վերևից հետևում, նույնպես այլ մեզ ճիշտ ուղղություն է տալիս։ Բայց ցավոք սրտի Մեխակ Կապրիգանը, չգիտեմ ինչ պատճառով, Ռազմիկ Մարգոսյանը եւ Սուսաննան
չկարողացան գալ առողջական պատճառներով։ Մաղթենք նրանց առողջություն։ Ես պիտի ասեմ, որ մի մեծ բան չի թվում, նաև որ մենք 87 թվականին ստեղծեցինք անկախության համար պայքարող կազմակերպություն։ Բայց ասեմ, որ պատմական իրողություն է, որ ես Ղարաբաղից վերադառնալուց հետո ամբողջ Հայաստանում նաև ներառյալ մի քանի 105 ընկերներ այդ 4 հոգում գտա, որ համաձայն էին բաց ճակատով, թեկուզ անմիջապես բանտ գնելու հեռանկարով, սկսել բացահայտ պայքար անկախության համար։ Ընդհանրապես մահացածների վերաբերյալ ասում են եկեք մեկ րոպե դրության իշխարգեն նրանց իջադակը։ Մենք, խնդրում եմ, մենք երբ Այմավան մեկում եկեղեցի էինք կառուցում, ոչեցինք սրտոց նահատակված, նկատում էինք անկախության և հայրենիքի համար նահատակվածներին։ Բայց կարծում եմ ավելի ճիշտ կլինի, ավելի պատեհ կլինի, մենք հիշատակ նրանց ովքեր հայրենիքի համար մեր կազմից և ոչ միայն մեր կազմից կամ անկախության ճանապարհին, օրինակ այսօր այստեղ է Զաբիկյան Ստեփանի ժառանգները, այսօր այստեղ է անկախության ազգային միացյալ կուսակցության հիմնադիր եղյակից Շահեն Հարությունյանի քորը, Շահենը, սա ինձ համար նույնպես մեծ դրդակ է։ Այրկաց Խաչատրյանի ժառանգին էր ինձ համարում, ինքը զավակներ չուներ։ Տեսեք Ստեփան Ժակտյանի ժառանգներն են այստեղ և ԱՄԿ ազգային միացյալ կուսակցության հիմնադիր և Շահեն Հարությունյանի, սա ինձ համար նույնպես հաճելի է։ Ես առաջարկում եմ, որ բոլոր նրանց, ովքեր իրենց կյանքին որևէ հատվածը, չեմ ասում ամբողջապես նվիրվել ազգային կյանքին որևէ գաղափարի մի քիչ դժվար է, բայց կյանքի չոր հատվածներ նվիրվել, դա էլ մեծ բան է, մանավանդ եթե դա տառապանքներով ու ողջույն և ողջանով։ Եկեք պարզապես չծափահարենք նրանց հիշատակին։ Շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր որ մեզ համար նաև օրինակ են ծառայել, ու մենք էլ այնպես ապրենք, որ մենք էլ օրինակ ծառայենք։ Մենք բոլորս գիտենք, որ Հայաստանը ապրում է շատ դժվար վիճակում։ Պարոն Գասպարյանը շատ ճիշտ բնութագրեց, գոչելով նաև Ամոսյանին։ Սարսափելի է, որ պետականության վերականգնումից հետո, այսինքն ոչինչ չունեցող ազգը ունենում է ամենակարևոր բանը և այդ պայմաններում հայտնվում այսպիսի վիճակում։ Իմ երկարատև ուսումնասիրությունները ինձ հուշել են, որ ոչ միայն հայերից մոտ, այլ որևէ ժողովրդի մոտ, երբ խնդիրներ կան, նշանակում է այդ ժողովուրդը իր ճակատագրի տերը չէ։ Սա առանցքային պատասխանն է խնդրի։ Այսինքն, եթե դու ունես պետություն, ունես ժամանակահատված այդ պետական համակարգով օգտակար լինելու քո հանրությանը, բայց կյանքը շարունակում է մնալ ոչ այնքան տաների, այդպես մեղմ եմ ասում, այդ դեպքում պետք է հասկանանք, որ գլխավոր խնդիրը այն է, որ մարդիկ չեն տնօրինում իրենց ճակատագիրը, այլ ինչ-որ բախտախնդիրներ։ Նման դեպքերում ես քաղաքական եզրի փոխարեն օգտագործում եմ պետութենական, որպեսզի մեր հանրությանը հասկանալի լինի, որ քաղաքական նշանակում է պետութենական։ Այլապես քաղաքականը դարձրել են քաղաքական կարիերայի համար աշխատանքներ, մինչդեռ քաղաքականությունը դա պետություն ունենալու արվեստ և մշակույթ է։ Ուրեմն այդ ոլորտում մենք լուրջ բացթողումներ ունենք և այդ բացթողումներից հիմնականը այն է, ինչի մասին ասացի, իշխանությունը չի պատկանում քաղաքացիներին։ Մեր բազմաթիվ խնդիրների մեջ մենք ԱԻՄ-ը առանձնացում է հատկապես սահմանադրությունը ինչու, ես դրա մասին հատուկ խոսեմ և դերևս մեր այս համագումարի գլխավոր խնդիրը այդ է, նաև որպես քաղաքական ուժերին միավորող, քաղաքական ուժերին դեպի շուտապույտ բարեփոխումների տանող ճանապարհ։ Ես շատ ուրախ եմ և երևի նկատել եք, որ հայաստանյան քաղաքական ուժերից այսօր մեզ հետ վերաշխատանքների մասնակցում են կամ իրենց ներկայությամբ մեզ ոգեշնչում ու հարստացնում են այն քաղաքական ուժերի ներկայացուցիչներն ու ղեկավարները, որոնք տարբեր ժամանակներում մեր համախոհն են եղել նախնական բունում կատարյալ ժողովրդավարության հարցում,
մենք 2010 թվականից հետո ներկայացրել ենք նախագիծը, այն ժամանակ պարտեշտություն կար, քննարկում էին, ճիշտ է չընդունեցին, բայց քննարկում էին ազգային ժողովում, նախագահի մակարդակով, մասնակցում են նաև այն ուժերը, որոնք մեզ հետ միասին, ուժերի ներկայացուցիչները կամ ղեկավարները, որ մեզ հետ միասին այդ գործը փորձել են հասցնել արդեն ստեղծված հանձնաժողովին, բայց ինչպես գիտեք, նրանք հատուկ նկատառումներով են ապրում, գործում եւ ապրում, որը շատ հաճախ մեզ համար դժվար հասկանալի է։ Եթե մենք չունենայինք սահմանադրություն, մի քիչ դժվար կլիներ հարցը, բայց արդեն այս տարի կդրանա սահմանադրություն ունենալու 30 տարի։ 1995 թվականին հայ ժողովուրդը իր պատմության մեջ առաջին անգամ ունեցավ